Այսօրվա բողոքի ակցիան, ինչպես հանրությունը արդեն տեղեկացված է, մենք հրավիրել ենք երիտասարդներին եւ ոչ միայն երիտասարդներին, մեր բողոքի ձայնը բարձրացնելու թրքահպատակ, թրքահաճո, թուրք-ադրբեջանական շահերը Հայաստանում սպասարկող եւ ներկայացնող իշխանությունների դեմ, մենք եկել ենք Արաբաթին, հիշեցնելու, ասելու, որ ինքը որովե բարոյական իրավունք չունի խոսելու հայ ժողովրդի, հայ հասարակության անունից, Facebook սոցիալական ցանցում, կարգի 11-րդ կետում, հստակ նշված է, որ Հայաստանի Հանրապետությունը անկախություն ստանալուց ի վեր հետայսու, հետամուտա լինելու հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը, Օսմանյան կայսրությունում եւ Արևմտյան Հայաստանում իրականացված ցեղասպանության ճանաչմանը, այս եզրույթները կարեւոր են, որովհետեւ ինչպես գիտեք, դեռևս 3 տարի առաջ այս իշխանությունները կրթական չափորոշիչները բարեփոխելուց արդեն պատմության դասագրքերում Արևմտյան Հայաստանը անվանակոչել են որպես Արևելյան Անատոլիա։ Հիմա գիտեք, մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը հայտարարեց, որ հայոց ցեղասպանության ճանաչման այսպես կոչված արշավը դա Սփյուռքի բեռն է, իրանք կապ չունեն դրա հետ, հասկանալի է դառնում, որ արդեն ուզում են ձեռքերը լվանալ եւ դրանով իսկ արդեն թուրքական առաջին նախապայմանը տեղի ունեցել։ Մարտի 10-ից 12-ը իրականացված է դիվանագիտական ֆորումին, գնացել էին այնտեղ ինչ անեին, Արաբաթը գնացել էր իմանալ Մևլութը թե խմելուց նաբադ շաքարը կծում է, թե լեզվիտակա դնում։ Այն պարագայում, երբ որ Թուրքիան ասում է, որ գիտեք, գնացեք Ադրբեջանի հետ ձեր հարաբերությունները կարգավորեք, եւ թե մեր հետ, թե Ադրբեջանի հետ այդ հարաբերությունների կարգավորման մեջ պետք է երրորդ կողմեր չլինեն։ Հիմա այդ երրորդ կողմերը ովքեր են։ Միջազգային հանրությանը նկատի ունեն, եթե դրա մասին է խոսքը, պետք է իրենց հիշեցնենք, որ Արցախի հակամարտության կարգավորման հարցում Միսկի խմբի համանախագահության ֆորմատը դեռևս գործում է եւ Հայաստանը բանակցություններ վարելուց բանակցություններ է վարել ոչ միայն Ադրբեջանի հետ, այլ մենք մի կողմից բանակցություններ ենք վարել միջազգային ֆորմատով Միսկի խմբի համանախագահ երկրների հետ եւ Ադրբեջանի հետ եւ Միսկի խմբի համանախագահ երկրները այդ բանակցային գործընթացը երաշխավորներն են։ Այս տեսանկյունից Միսկի խմբի համանախագահ երկրները չեն կարող երաշխավորել կամ կարգավորման փաթեթներ առաջարկել հայ-ադրբեջանական գործընթացում եւ մենք տեսնում ենք, որ այս իշխանությունները Արցախը բեռ համարելով հանձնում են այսպես ասած Ադրբեջանին, արդեն կառավարությունից, ազգային ժողովից կարծիքներ են հնչում, որ այո, ինչու՞ չէ, մենք կարող ենք դիտարկենք Արցախի կարգավիճակը Ադրբեջանի կազմում, երկրորդ քայլով լինելու է խաղաղության կամ չգիտեմ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը Թուրքիայի հետ, բնականաբար այդ ֆոնի վրա կասի, որ Թուրքիայի հետ ունենալով նորմալ հարաբերություններ, ռուսական Գյումրու 102-րդ ռազմաբազան կարող է այլևս Հայաստանում չլինել, որտեղ Թուրքիայի հետ կարգավորված հարաբերություններ ունենք, եւ դրա ավարտը կլինի, որ մենք կոպիտ ասած ներեցեք արտահայտության համար կդառնանք թուրքերի նոքիարը, եթե մեր հասարակությունը նորմալ է գտնում, որ վաղը կարող է իրենց երեխաները խոսան թուրքերեն, եթե իրանք գտնում են, որ իրենց երեխաները վաղը պետք է թուրքերի ծառան լինեն, եթե նորմալ է, որ վաղը մենք մերից ձեռքով պետք է եղեռ բերենք, նոր ցեղասպանություն բերենք մեր գլխին, ապա հասարակությունը կարող է քնած մնա, կարող է չմասնակցի մեր ակցիաներին։ Մենք բոլորս մեր ակտիվությունը, մեր ջանքերը, մեր եռանդը ծառայացնում ենք, իչիք ենք դնում Հայաստանը հայերին, ոչ թե Հայաստանը հայերին, այլ Հայաստանը հայ պահելուն, մեր ազգային արժանապատվությունը վերականգնելուն եւ այս կապիտուլյանտ իշխանություններից ձերբազատվելու համար, քանի որ քանի կան նրանք չի կարող լինել Հայաստան։ Իրենք ասում են, նրանք եք առաջարկում, որն է լինելու, որովհետեւ ասում են միթե ռևանշ եք ուզում, միթե պատերազմ եք ուզում, այսինքն մենք ունենք այլընտրանք չգնալ այդ պայմանագրերի կնքմանը, չգնալ այդ հարաբերությունների կարգավորմանը։ Իհարկե, իհարկե կա այլընտրանք, խոսքը ռևանշի մասին չի, խոսքը արժանապատվությունը հետ վերականգնելու մասին է, որովհետև չի կարող լինել խաղաղության պայմանագիր, եթե այդ խաղաղության պայմանագիրը հիմնված չի արժանապատվության կամ փոխադարձ հարգանքի վրա։ Եթե խոսքը գնում խաղաղության ու բարեկամության մասին, թող կապիտուլյանտը հարցնելու եւ մեր արժանապատվությունը ոտնահարելու համար ինչ հնարավորություններ կան։ Միսկի խմբի ֆորմատը դեռևս գործում է, Արցախի ինքնորոշման իրավունքը որևէ մեկը կասկածի տակ չի գնում, մենք տեսել ենք հայտարարությունները թե ռուսական կողմից, թե Ֆրանսիայից, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներից, մեզանից պահանջվում է, որպեսզի մենք լինենք միասնական, մեր բողոքի ձայնը բարձրացնենք եւ թույլ չտանք, որպես այս իշխանությունները ուղղակի ծառայեն թուրքական շահերի սպասարկմանը։ Մենք պետք է ճնշում գործադրենք, հանրային ճնշում գործադրվի, հասարակական ճնշում գործադրվի, որպեսզի այս իշխանությունները հեռանան եւ ձևավորվի կառավարություն, որը հետամուտ կլինի մեր ազգային շահերին եւ ի վերջո ես վերջացնեմ, ոչ բանակցություններին դեմ չեմ, բայց բանակցությունները պետք է ընթանան այն formatov, միջազգային հարաբերությունների կոնտեքստով, Միսկի խմբյան ձևաչափով, որը գիտեք, դա որևէ մեկի, այսպես ասած, կապրիզը կամ ցանկությունը չի, կամ Միսկի խմբի համանախագահների ֆորմատը, այդ ֆորմատը չի ծրվել եւ բանակցությունները պետք է ընթանան այդ ֆորմատով։ Մենք տեսել ենք, որ դեռևս 2016 թվականից ապրիլյան պատերազմի ընթացքում Ալիևը ցանկանում էր, որ բանակցությունները ընթանան ոչ թե այդ ֆորմատով, այլ լինեն Հայաստան-Ադրբեջան այսպես կոչված կասկածելի բանակցություններ։ Մենք տեսանք, թե վերելակային դիվանագիտությունը ինչի հանգեցրեց։ Հանգեցրեց նրան, որ 44-օրյա դավադիր պատերազմի ընթացքում մենք կորցրեցինք 5000-ից ավելի մատաղ երիտասարդների։ Հիմա նորից փորձ է արվում, այսպես ասած, երկկողմանի ձևաչափով ինչ որ դավադրություններ ծրագրել, որի ավարտը լինելու է ուղղակի Հայաստանի չգոյությունը։ Իրենք ասում են, որ ուզում են հարևանների, մասնավորապես Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորել եւ նաեւ հիշեցնում են հայ-թուրքական արձանագրությունները, ֆուտբոլային դիվանագիտությունը, ասելով, որ նախկին իշխանությունները եւս ուզում էին հարաբերություններ կարգավորել։ Հիմա առանցքային տարբերությունները որոնք են նախկին իշխանությունները եւ նոր իշխանությունները միջև այս հարցում։ Հայաստանի բոլոր իշխանությունները Հայաստանի անկախացումից ի վեր կողմ են եղել հարևանների հետ նորմալ, այսպես ասած, բարի դրացիական հարաբերություններ հաստատելուն։ Մենք պետք է հիշենք, որ հայ-թուրքական սահմանը փակվել է ոչ թե հայկական կողմի նախաձեռնությամբ, այլ թուրքական կողմն է մեզ շրջափակման ենթարկել, խնդիրը կապելով Ղարաբաղյան հիմնախնդրի հետ, ինչ վերաբերվում է նախկին իշխանությունն ասելով, ես հասկանում եմ, դուք նկատի ունեք Սերժ Սարգսյանի վարած ֆուտբոլային դիվանագիտությունը, բայց այստեղ կար մի տարբերություն, հա, Սերժ Սարգսյանը մենք տեսանք, որ ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում, այսպես ասած, աշխարհի մեծերի հետ հայտնվեց մի սեղանի շուրջ, իսկ Թուրքիան հայտնվեց կոպիտ ասած իզգոյիկ արքավիճակում, որովհետև այդ դիվանագիտության արդյունքում մենք աշխարհին ցույց տվեցինք, որ մենք կառուցողական կողմ ենք, այո, մենք ուզում ենք Թուրքիայի հետ ունենալ հարաբերություններ, որոնք պայմանավորված չեն լինի Ղարաբաղյան խնդրով, բայց Թուրքիան այսպես ասած չգնաց այդ ճանապարհով, քանի որ կա խնդիր հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ կա խնդիր Ղարաբաղյան հարցում։ Այսինքն այս առումով ստեղ տարբերությունները ակնհայտ են, որովհետև այն ժամանակ խոսքը գնում էր արժանապատիվ փոխհարաբերությունների մասին, այսօր խոսքը գնում է նրա մասին, որ թուրք-ադրբեջանական տանդեմը պետք է իր ոտքը դնի մեր կոկորդին եւ մենք պետք է սպասարկենք նրանց շահերը։ Տարակուսելի է նաեւ, որ օրինակ երիտթևը, հա, հայ հեղափոխական դաշնակցության հանրապետական կուսակցության այսօր բողոքի ակցիա իրականացնում, բայց բուն կուսակցականները նաեւ խորհրդարանում ներկայացված կուսակցականների կողմից քաղաքական պրոցեսներ չեն նախատեսվում, բողոքի ակցիաներ չեն արվում։ Ինչ պատճառով։ Ես ճիշտ ասած լավ չեմ հասկանում, թե որն է այդտեղ տարակուսանք առաջացնում, հայ հեղափոխական դաշնակցությունը ազգային կուսակցություն է, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւս ազգային շահերին հետամուտ կուսակցություն է, եւ ի վերջո գիտեք, այս պետությունը, այս հայրենիքը առաջի հերթին երիտասարդներին է, մեր պետությունն է, հա, մենք ենք, մեր կյանքը, մեր ակտիվությունը, մեր էներգիան, մեր ուժը, մեր եռանդը ներդրել, որպեսզի մեր պետությունը կարողանա մենք ապրենք մեր երկրում, փախստական չդառնանք, չգնանք օտար երկրներում կոպիտ ասած հաց մորալու, եւ այսօր մենք էլ եկել ենք այստեղ հավաքվել ենք, մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում, հստակ ասում ենք, որ այո, մենք հետամուտ ենք լինելու, որտեղ Հայաստանը չի վիլայեթացվելու, Հայաստանը մնալու է իր արժանապատիվ կեցվածքում, եւ այո, այս իշխանությունները հեռանալու են, վաղ թե ուշ հեռանալու են այս իշխանությունները, եւ մենք հնարավորություն ենք ունենալու ազատ շնչել եւ կառուցել այն ապագան, հա, որը մենք ուզում ենք։ Այդ ապագա կարգախոսը դրեցին նախընտրական իրենց քարոզարշավի ժամանակ, ապագա կարգախոսը 1919 թվականին քեմալիստների կարգախոսն էր, Vorov նրանք ասում են, որ այո, պետք է Թուրքիան մնա, Թուրքիան չի մասնատվելու դաշնակիցների արդյունքում իմ այդ թուրքական կարգախոսը որ բերեն էստե մեզ հրամցնում են, ինչ մեսիջ են ուզում ասեն, որ Հայաստանը լինելու է Թուրքիայի սպասարկուն, Հայաստանը երբեք չի լինելու թուրքական շահերի սպասարկուն։ Մենք կարծում ենք, դուք ասում եք, որ Արարատ Միրզոյանը կամ այս իշխանությունը չեն ներկայացնում հայ ժողովրդի տեսակետը, բայց միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումներով մոտ 1500 մարդու շրջանում 73%-ը կողմ է եղել Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատմանը։ Այս հարցում ձեր տեսակետը նույնն է, այսինքն ժողովրդի շահերը չի ներկայացնում տվյալ իշխանությունը։ Ես կարող եմ ձեզ այլ սոցհարցումների տվյալներ ներկայացնել, որից 3-ը Հայաստանի անվտանգային, ռազմական և տնտեսական որպես հիմնական վտանգ կամ մարտահրավեր այս հասարակությունը մեր ժողովուրդը տեսնում է որպես Թուրքիան, եւ մենք գիտեք ի վերջո մանկուրտ չենք, մենք լուսահոգի Ալվարդ Պետրոսյանի հոգին լույսերի մեջ մնա այդ բառը ինքն էր անընդհատ հոլովում, գիտեք դա մոլորություն է, որովհետեւ այսօր կարելի է տարբեր ձևերով տարբեր սոցհարցումներ պատվիրել, տարբեր թվեր մանիպուլացնել, ես ԻՌԵԱ-ի կողմից այդ սոցհարցմանը որոշակի ծանոթ եմ, բայց ես անձամբ նման տվյալներ չեմ տեսել, այսինքն երբ որ ստախոսությունը դառնում է իրենց քաղաքական միակ կապիտալը, ամեն ինչ կարող են ասեն, չգիտեմ, Թայլանդն է համարվում Հայաստանի թիվ 1 մարտահրավերը կամ ասենք չգիտեմ, ասենք ունենք հայ ժողովուրդը այլևս չի ցանկանում հետամուտ լինել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը։